Hanen hosh yev ort voe hok funser po amen. Եթե աստված դասավորի այսօր ուզում ենք շատ կարևոր մի նյութի մասին խոսենք, ես ճիշտ ասած նյութը բաժանել եմ երկու մասի. Առաջինը այսօր կավարտենք. Նյութը շատ ընդարձակ է եւ շատ դժվար է տենց ամփոփ խոսելը. Կաշխատեմ այդպես համառոտակի զրուցել ձեր հետ. Երբ մենք խոսում ենք բարի լուրի մասին, ավետարանի մասին, մենք նկատի ունենք սքանչելի մի սկիզբ, դա Հիսուսի ծնունդն է. Եվ Աստվածաշնչում ասում է, որ սա շատ կարևոր մի երևույթ էր, դա Աստվածապաշտության էությունն էր. Աստված մարմնով հայտնվեց. Սա շատ կարևոր բան է։ Ճիշտ է, մենք սա դեպք է, ուզենք թե չուզենք, ոնց որ քույրիկը պատմեց, դա դեպք է։ Այդ դեպքի վայրը կա, մարդիկ կան, վկաներ կան, պատմություններ կան։ Սա Աստվածպաշտության բուն էությունն է։ Էությունը սա է, որ Աստված մարմնով հայտնվեց։ Հաջորդը մենք տեսնում ենք, որ շատ կարևոր մի բան էր Հիսուսի մկրտությունը։ Ինչ եղավ, այս մկրտողը, որ Հովհաննես մկրտիչն էր, ուզեց Հիսուսի ոտքերը պաչի և ասեց, «Ես ինչ ես անում, մենք պետք է քեզնից մկրտվենք»։ Մարգարեության հոգին Հովհաննես մկրտիչի մեջ տեսավ Աստծո որդին, Աստծո օծյալը։ Հաջորդը, որ ծանր կարևոր բան էր քրիստոնեության համար, Հիսուսի մահն էր։ Հետաքրքիր է, որ Հիսուսը անընդհատ խոսում է իր մահվան մասին, մանրամասնություններ է պատմում։ Բայց հենց եղավ, մարդիկ ցվրվեցին Երուսաղեմով մեկ, ծանր բան էր։ Նրանք տեսել էին հրաշքներ անող Հիսուսի, նրանք տեսել էին զորություններ բանեցնող Հիսուսի, նրանք տեսել էին Աստվածամարդուն, որ մի ժոպեում, մի վարկյանում կարող էր 100,000-ներով մարդիկ ոչնչացնել ուղղակի, որտեղ ինքը կյանքի վրա իշխանություն ուներ։ Եվ հիմա տեսնում էին մի մարդու, որ հոժարապկամ չարչարանքներ է կրում և մահանում է։ Եվ փառահեղ պատմություններ կան Հիսուսի մասին։ Եվ այդ մահը հիշատակվում է մոտավորապես 175 անգամ Աստվածաշնչում։ Հետաքրքիր է, որ նրա հարությունը ավելի փառահեղ էր, բայց երբ որ նրա մահը տեսան մասաները, ամբողջ ժողովուրդը, հարությունը տեսան մենակ նրան հավատացողները։ Եվ այս հարությունն էլ գիտենք, որ մահվան և հարության միջոցով մենք Աստծո հետ ուխտի մեջ մտանք, այո, և մենք Աստծո զավակներ ենք Հիսուս Քրիստոսի արյունով, փառք Աստծո։ Եվ հետաքրքիր է, այս 100 հարության մասին գրված Աստվածաշնչում 108 անգամ։ Հետո հիշում եք ինչ եղավ։ Մի օր Հիսուսը իր ձեռքերը պարզեց, որպեսի օրհնի աշակերտներին։ Սրանց շատ էր օրհնել, բայց այս անգամ հետաքրքիր բան եղավ, ինքը դանդաղը սկսեց բարձրանալ։ Երբ որ ես Անաստված էի, անաստվածների մեջ շատ հետաքրքիր մազալու մարդիկ կան, գիտես, ասում ա, գիտես, էտի ուղաթիռը եղե տարել է, այ մարդ, եթե 2000 տարի ուղաթիռ են սարքել, բա դուք ուր էիք քնած, նոր եք հնարել այդ ուղաթիռը։ Շատ հետաքրքիր է, որ համբարձման մասին ավետարանում էլի շատ տեղեր ա գրած, հիշում եք Սաղմոսը, համբարձվեց Աստված,
Համարդ աստված ոնց կարա համբարձվա, համբարձվի։ Մենք երգում ենք, չէ՞։ Համբարձվեց աստված, ինչ ուրախություն, հա։ Եվ ես, սրանք շատ վատ էին եղել, զարմացել էին աշակերտները այդ համբարձման վրա, ես սենց նայում էին, մեկ էլ տեսան կողքները երկու հրեշտակ կանգնեց, և սրանք առաջի անգամ խոսեցին ուրիշ մի երևույթի մասին, սրանք ասեցին, ինչի եք զարմացած կանգնել, այս Հիսուսը, որ տեսակ եսպես պիտի գնա, նույն ձևով, նույն մարմնով գալու է։ Ես էլ հիշում ենք, չէ։ Եվ ես համբարձման մասին աստվածաշնչում խոսվում է 33 անգամ, բայց ի՞նչն է հետաքրքիր, ուրեմն առաջինը պատմեցին, առաջինը իր երկրորդ գալստի մասին պատմեց Հիսուսը, չէ, ասում էր քարուքան տիլնի ես, տիլնի ես, կտենանք, բայց երկրորդ անգամ այդ պատգամը տվեցին հրեշտակները։ Եվ ի՞նչն է հետաքրքիր, ես թվերը խի պատմեցի, երկրորդ գալստի մասին ավետարանում գրված է 318 անգամ։ Ինչի համար, որտեղ սա շատ կարևոր բան է։ Եվ երբ որ մենք մտնում ենք եկեղեցի պատարակին, շատ հետաքրքիր բան առնում պատարակին, մենք իրար հետ ասում ենք հավատամքը, բոլորս համարյա անգիր գիտենք, բայց անընդհատ ասում են, ինչի համար, շատ էական հատկանիշը, հավատամքի միջոցով մենք վերականգնում ենք, վերանորոգում ենք մեր մկրտության ուխտը։ Եվ որ մարդը մկրտված է կամ մկրտված չէ, որ դարձի է գալիս, ինքը աստծո հետ ուխտի է մտնում կամ վերականգնում է իր մկրտության ժամանակ ունեցած ուխտը, բայց ամեն կիրակի մենք նորոգում ենք։ Եվ այդ հավատամքի մեջ գրված են հիմնարար ճշմարտություններ, այդ հիմնարար ճշմարտություններից մեկը հետևյալն է, գալու է նույն մարմնով, հոր փառքով, այո, գալոց է նովին մարմնով և փառոք հոր, և դատելու է կենդանիները, ողջ մնացածները կամ մեռածները, և հաստատելու է թագավորություն, անվերջ, անսահման ու հավիտենական թագավորություն։ Սա մենք անվանում ենք երկրորդ գալուստ։ Շատ կարևոր է, որ մենք իմանանք, աշակերտները այս բանը սպասում էին, և անընդհատ Հիսուսին հարցեր էին տալի, ասում էին, Հիսուս ջան, բայց այդ քո գալուստի նշանները ինչ պիտի լինեն, հիշում եք, ինքը առաջինը կոչվում էր մերձ պատահարներ, ասինքն սրանք դեպքեր էին, որ ասում էր, այս սերունդը չի անցնի։ Եվ այդ սերունդը 30-40 տարի այդ ժամանակ սերունդը սերնդափոխություն էր առնում։ Ինչ էր ասում Հիսուսը։ Երուսաղեմի տաճարը շատ մեծ էր, մոտ 2000 մարդ էր ապրում ենտեղ, ծառայողներ, ապրողներ, սրբության սրբոցը շատ փոքր էր, մի քանի մետր, երկու հատ սենյակ էր, սրբություն սրբոցներ, երկու անգամ երկար սրբություններ, դա փոքր բաներ էին, բայց ամբողջ տաճարը հսկա մի բան էր, և Հիսուսն ասում էր, քարը քարին պիտի չմնա, պիտի քանդվի։ Մարդիկ ասում էին, երբ պիտի լինի այդ բաները, ասում է, դուք պիտի տենաք, այդ սերունդը պիտի տեսնի, և մենք տեսնում ենք, որ դա կատարվեց մոտավորապես 69 թվականին, հռոմեացի այդ ժամանակ կայսրը չէր Տիտոսը, այդպես ղեկավարեր, եկավ, ավերեց Երուսաղեմը, մոտ 1,200,000 հրյասպանեց։ Այդ ժամանակ ասում էին, որ ջուրը արյունոտ էր, ուղակի դաժանաբար սպանել են գրեթե բոլորին, շատ դաժան մեծ կոտորած է եղել։
Եվ Հիսուսը, երբ որ պատմում էր այդ արհավիրքի մասին, շատ հետաքրքիր զգուշացում էր անում. Ասում է, հանկարծ այդ որ տենակ եղել է, տուն չգաք հարստություն մի բան վերցնեք, փախեք, միգուցե մի քանի հոգի ազատվեն. Բայց Աստված գիտեք ինչ է, շատ հետաքրքիր բաներ անում. Աստված, որ մեծ է ողորմությունով ու փառքով, անեց կազմակերպեց, որ այս հրյաները ասեցին, ով որ քրիստոնյա է, Երուսաղեմից գնացեք, թե չէ ձեր վիզը կկտրենք. Բոլոր քրիստոնյաները դուս եկան, հենց սրանք դուս եկան, Երուսաղեմը օրհնությունից կտրվեց և կայսրն եկավ ու ավերեց. Ինչ մազալու բաներ արնում կյանքում, չէ։ Այդ հիշում եք այդ ցունամին, որ եղավ, խաղաղ օվկիանոսինը, ճապոնիայինը, չէ։ Այդպես ճիշտ մի բան էր եղել։ Ուրեմն քրիստոնյաներին ասել էին, կարծեմ թե դեկտեմբերի 24-ին էր եղել, ասել էին այդ ծնունդ մնունդ չանեք, գնացեք այն սարի վրա, ըստ հենց անեք սպանելու ենք։ Սրանք է գնացել էին այդ սարի վրա, ալիքը 30 մետր եկավ, խփեց, սաղ մեռան, դրանք մնացին։ Երբեմն Աստծուն լսելը լավ է, էլի, մարդիկ, որ հիմար բաներ են անում, մենք էլ Աստծուն լսենք լավ է։ Բայց Քրիստոսը հետաքրքիր մի բան էր ասում, ասում էր ավելի ուշ, սրանցից շատ հետո պիտի գա վախճանը։ Այս վախճանը եկեղեցին անվանում է կատարում աշխարհի, այսինքն աշխարհի, այս աշխարհի որոշակի ավարտը։ Ես ուզում եմ մենք ճիշտ հասկանանք այս մեր քահանաներին։ Դուք պատկերացրեք, քահանա եք, նստել եք այդ եկեղեցում, ամեն շաբաթ մի քանի հոգի գալիս են, ասում են տեսիլք եմ տեսե, երազ եմ տեսե, 12 թվին Հիսուս պիտի գա, մարտի 1-ին։ Պատկերացրես, քահանային զզվացնում ենք մենք։ Սրանք էլ կանգնում ասում են, այս ժողովուրդ, մի ասեք, որ Հիսուսը ես ինչ օրը պիտի գա, ոտև թիվը, օրը, ժամը, ժամանակը հայտնի չի, բայց մարդիկ հենց լսում են հայտնի չի, ասում են ինձ հայտնվելը։ Կարան հիվանդագին երևույթներ լինեն, կարա աստվածաշնչի սխալ ընկալում լինի, բայց մի բան պարզ է, որ սրանք սատանայական մեթոդներն են ժողովրդին բթացնելու համար։ Բայց մի բան հստակ է, գալու է նույն մարմնով, հոր փառքով և դատելու է աշխարը։ Սա շատ հետաքրքիր բան է Հիսուսի երկրորդ գալուստը։ Մենք այսօր ինչ ենք արել, այսօր պատմելու ենք այն բաները, որ հիմա մենք տեսնում ենք և միշտ էլ եղել են։ Եկող կիրակի Հիսուսի գալուստը պիտի պատմենք բաներ, որ պատմության ընթացքում ընդհանրապես չեն եղել։ Օրինակ, օրինակ միշտ էլ երկրաշարժները շատացել են, երկրաշարժ ախպեր, երկրաշարժերը միշտ էլ շատացել են, միշտ էլ ամեն սերունդ, երբ որ ապրում է 40 կամ 50 տարի, նայմա տեսնում է, կյանքը շատ վատացել է, ճիշտ է։ Մենք այսօր մանրամասը դրանք կկարդանք, բայց հետաքրքիր տարբերություններ կա, բաներ կա, որ մինչև հիմա 8-ը մեծ նշան, որ մինչև հիմա չի եղել, այս բաներն են եղել, հիմա մեր ժամանակները, և մենք ուզում ենք մանրամասը քննենք այդ նշանները։ Մատթեոսի 24 գլխի մեջ հետաքրքիր ասում, ասում է շատ մեծ նեղություն ալնելու, մեծ նեղություն, հա, և մարդիկ ինչ են ասելու, ավետարանը պտի փոխեն, մարդիկ պտի ասեն, ահա ստեղ է Հիսուսը, ահա ստեղ, երեք տեղ, անապատում պիտի ասեն, ներքին սենյակում և որոշակի տեղ, ասենք Լենինի հրապարակում, որ պտի քարոզվի Հիսուսը ստեղա, Հիսուսն ասեց, ես բաներին բնավ, բանի տեղ չդնեք, չոգևորվեք, չհավատակ և չլսեք։ Ուրեմն, նեղությունների ժամանակ ավետարանը ծռելու է չարը, և դրա համար ինքը աշխարհի մեջ նեղություն է բերում։
Բայց Հիսուսը շատ հետաքրքիր եւ շատ մեծ նշան է ասում իր գալուն։ Հիշու՞մ եք, այսօր խաչի տոնն է, հա։ Հիսուսն ասում անդեղից խաչը պատերևա։ Գրածա, պարզ գրածա, մարդու որդու նշանը։ Մի հատ ընկեր ունեի, ինչ ասում էի հակառակներ ասում, մի օր ասեց ձկան նշան է Երևանում։ Արասի, չեմամ, հիշում եք այդ օրերը, ուրեմն եկեղեցին չորեքշաբթի ուրբաթ պահքեր, չէ՞ պահում։ Ռուսները, կոմունիստները պահքի օր էին որոշել հինգշաբթի։ Ձկան օր էր, չէ՞։ Արասի, կոմունիստական պրոպագանդա էս անում, ձկան օր չի լինելու։ Ձուկը Երևան ի՞նչ կմտածեն։ Այսօր բոլորը գիտեն, որ խաչը Հիսուսի նշանն է։ Մենք սատից բաներ, անիմաստ խոսքեր, անտրամաբանական բաներ չպոդի քարոզենք։ Բայց հետաքրքիր է, որ Հիսուսի թվարկած նշանների մեջ կային նաև տիեզերական բնույթի նշաններ։ Օրինակ, ասում էր արևը իր լույսը պիտի չտա, հա՞, լուսինը չպոդի լուսավորի։ Եթե հոգևոր իմաստով նայես, եկեղեցին պետք է քնած լինի կամ մեռած լինի։ Էտո ասմա զորություններ երկնքում պետք է շարժվեն, եւ այս զորությունների հետևանքը պետք է լինի, որ աստղերը պետք է ընկնեն երկրի վրա։ Ինչ երևույթա, չգիտեմ, չեմ հասկանում։ Եվ տիեզերական բնույթի երևույթներ պիտի լինեն, սա շատ էական մի հատ հատկանիշ է։ Քրիստոսի գալը բոլորը պիտի տեսնեն։ Բայց գալուց առաջ պիտի բոլորը սկսեն ողբալ ու լացել։ Ինչ երևույթ է, չգիտեմ։ Մատթեոսի 24:30-ի մեջ ասում է՝ «Զորությունով է գալու եւ մեծ աստվածային փառքով է գալու Հիսուսը»։ Ամեն աչք պիտի տեսնի։ Եվ հետաքրքիր մի հատ բան ասեմ, որ մենք քիչ ենք քարոզում։ Ասում է, որ եկավ, չէ՞, դրա արդյունքը ի՞նչ ալնելու։ Աստված ուղարկելու է հրեշտակներին, հա՞։ Այս հրեշտակները գնալու են աշխարհի մեջից Աստծո ընտրաններին ջոգեն, հավաքեն միտեղ։ Մենք լրիվ ուրիշ բաներ ենք լսում երբեմն։ Ուրեմն, երբ որ Հիսուսը գա, սրանց ծաղին հրեշտակները գնալու են հատ-հատ Աստծո ընտրյալներին բերեն։ Այս էլ հետաքրքիր բան է։ Ուրեմն, երբ որ այդ դեպքերը, որ մենք թվարկեցինք, Հիսուսի ծնունդը, չարչարանքը, մահը, հարությունը, համբարձումը, հա, այս դեպքերը, որ կատարվեցին, սրանք կատարված եղած դեպքեր են։ Բայց մի դեպք կա, որին բոլոր եկեղեցին, ամբողջ եկեղեցին սպասում է Հիսուսի փառավոր երկրորդ գալուստը։ Սա դեռ չի կատարվել, սա խոստում ունի։ Իսկ խոստում ունեցող մի բանին մարդիկ հույսով են սպասում։ Տեսեք ինչ կարևոր է հույսը։ Մենք շատ դանդաղ, բայց այս քանի օր է, այսօր եւ եկող կիրակի սովորենք մի բան։ Ո՞նց կարող ենք իմանալ այդ հույսը ունենք թե չէ։ Էական հատկանիշը։ Օրինակ, երբ որ մենք հավատում ենք, որ մահացող մարդ է, երկինք է գնում, ես գործնական ո՞նց եմ հետի տենում։ Օրինակ, երբ որ ես մահանամ, պիտի գա կանգնեք դագաղիս մոտ, ասեք, փառք Աստծո, ի՞նչ լավ եղավ, մեր աղբերը գնաց Հիսուսի մոտ։ Ոսի նշանակում է մեր հույսը իսկականը։ Հա՞։ Այն օրը մեր թորը պատմում Ադել քրոջից, ասում Ադել քուրը, որ մտնում էր, չեմանում ինձ ինչ ա բերե, ինձ պաչում էր ու հիշում ա։ Գիտես, շատ հետաքրքիր հիշողություն ունի։ Եվ ես
Ասեցի այ մարդ, ես մեռնեմ, այս երեխուն մի բան չեմ բերել, ես էլ տենց խասյատ չունեմ, էլի, նյութական բարիքներ բերելու, այդ բերել է այս երեխուն ուղակի հիշողությունը արտնացնում մեջը, բայց ինքը ադելի համբույրը, պաչիկը ավելի էր գնահատում, քան այդ բերած նյութը, ես է շատ հետաքրիրը, ուրեմն, ի՞նչ է հույսը, երբ որ մարդը հույս ունի, ինքը կատարյալ մի հույսով արդեն սպասում է այդ բանին։ Տեսեք ինչ ասում հռոմեացի սուղերձի մեջ Պողոսը. «Հուսո Աստվածը ձեզ լցնի կատարյալ ուրախությունով, խաղաղությունով, ձեր հավատքի համաձայն, որպեսզի ձեր հույսը առատանա Սուրբ Հոգիի զորությունով»։ Ուրեմն Աստված հույսի Աստվածն է։ Ասում է թող այդ Աստվածը ձեզ լցնի կատարյալ ուրախությամբ և խաղաղությամբ։ Ուրեմն նրանք, ովքեր Հիսուսի երկրորդ գալստի այդ հույսը ունեն, նրանք պետք է ուրախ ու կատարյալ խաղաղ լինեն։ Նշան։ Օրինակ, մենք հիմա ի՞նչ նշան ենք տենում։ Ամեն ես ասեմ սով, բան, միշտ էլ աշխարհում սովեր են եղել։ Այս մի հատ նշան կա, որ շատ մեծ է։ Էդի չարի աշխարհում թակավորելն է։ Չարը իր օրենքները տարածում աշխարհի մեջ և սկսում է թակավորել։ Նայեք մի հատ նշան պատմեմ։ Մենք երբ որ դարձի ենք եկել, մեր շարլիկը մարդ ասում էր, այ մարդ հա տենց սկսեցի հավատալ, պատմեցիք ման, դարձի էին գալի, ապաշխարում էին, ասում էր այդ հավաքվել է ինչի համար։ Բայց հիմա այդ մարդիկ շատացել են, ու քանի գնակը շատանա, սրանք անհույս մարդիկ են, սրանք հույս չունեն Հիսուսի երկրորդ գալստին, դրա համար կարող է աղոտների էլ չգան, ուրեմն սա շատ կարևոր մի նախադրյալ է։ Ուրեմն ամենամեծ նշանը Հիսուսի գալու էսի չարի իշխանության տարածումն է։ Հիսուսը սատանայի մասին շատ պարզ քարոզ էր անում, բարդ բաներ, ասում էր ինքը սուտ է և սատի հայրը, ստեղծագործությունը։ Օրինակ գնացեք հիմա մեկին ասեք, Համլետը մի միլիոն դոլար է գողացել, սա կհավատեմ, գիտես խի, ոչ մեկ չի ասի, այ մարդ որտեղից է գողացել, իրանց տունը չկա, աղոթատեղը այդքան փող չկա, բայց հլը գնացեք պատմեք, ասեք, գիտես, մեղքերը ծրիպտի ներվի, այ մարդ լավ է, տեսեք սատերին ինչքան, եթե դուք չեք, եթե որևէ մեկը կասկածում է, որ չարի զորությունը մեծացել է, թող մի հատ վերջին լուրեր լսի։ Ես ինչի, իրան խփեց, իրան սպանեց, հարսին սպանեց, աղջկան սպանեց, չեմ անեմ, թորը եկել այդ պապու վրա ջղայնացել, բռնել սպանել, այ մարդ տես բան լսել է։ Մեր գյուղում հերս պատմում էր, ասում էր, որ գողություն էր, ելնա մեծերը հավաքվում ասում էին, ու 5-6 գյուղ է եղել, էլի, իրար գող, ասել են, էդի որ այդ բանը գողացել են, ես ինչ գյուղից, ես ինչը կլնի, կամ են ինչ գյուղը, են ինչ, երկու հոգու վրա են կասկացել, այսօր տնիցդ մի բան կորի, քո վրա էլ ես կասկացում, ասում ես կարող է, ես եմ վերցրել, ես մազալու բան է, բայց ամբողջ գյուղը հավաքվել է, ասել է, կամ են ինչ գյուղի, են ինչը, կամ ես ինչ գյուղի, ես ինչը, երկու հոգու վրա են կասկացել, 6 գյուղից, տեսեք, դուք հեչ մի կասկացեք, որ չարը զորանում է, և չարիքը ամբողջ աշխարհն է բռնել։ Ես ուրիշ մի բան էլ ձեզ ասեմ, Հիսուսն ասում էր, հիշում եք, պատերազմի ձեներ կլսեք, հիշում եք, պատերազմ կլնի, ես կլնի, հիշում եք, չէ, ազգազգի դեմ, չէ, այսօր պատերազմը ուրիշ տեղ է, այն Ռուսաստանը, Չեչնիայից ոնց որ թե պրծավ, թե ընդեղ առևտուր են արել, չգիտեմ, հիմա կողքինները, Դաղստան, բան, ուղաթիռներով գնում է, իրա ժողովուրդն է, իրա գրանցումն ունի, խփում են, կրակում են, գյուղեր են ավերում,
terroristleri ձեռից դադար չկա։ Դժբախտաբար չեմ համ լսիք թե չէ, մեր երկիրն էլ terroristների կարգի մեջ մտավ։ Որտեվ ստե մեկը կտենաս, մի հատ խումբ կա իսլամ են սովորում, սրանց բախը կասեն գնացեք այս եկեղեցիները պայթացրեք, դի գնա պայթացնեն։ Աղանդ չգիտեմ, ուշադիր լսի։ Ուրեմն սենց բան աշխարհում չի եղել, որ ազգը ազգի դեմ իր մեջից դուրս գա թշնամին։ Այ Ամերիկան ոնց պայթեց այդ զույգերի այդ աշտարակները։ Իր սամալյոտը բարձացրի, տարան խփին, շշմած մնացին։ Ոչ պայքարի ձև գիտեին, ոչ էլ մեթոդ։ Լիքը բենզին էին լցե, տարան գմփցրին։ Այսինքն տերրորի դեմ ոնց պետք պայքարես։ Եվ այս անբարոյականությունը, որ հիմա աշխարհում քարոզվում է մշակույթով, երկով, պարով եւ ամեն ինչով, սա բերելու է ֆաշիզմի։ Ո՞նց առաջացավ ֆաշիզմը։ Ջահելներին այնքան էին զզվծվե, թե ծնողները, թե խիստ դաստիարակումը, սրանք չգիտեին էլ ինչ անեն, ուղեղները անջո, կատարյալ անջո էր։ Այս Հիտլեր, Միտլեր, սրանց հավաքինասին, հլը մի հատ ասա, հայ Հիտլեր, կարգ ու կանոն դրեցին, կարգավորեցին, սրանք սկսեցին ուրախանալ, գործենքը թե։ Եվ Աստծո եկեղեցին, մենք բոլորս քրիստոնյաներս պատասխան ենք տալու Աստծո առաջ մեր անկարգապահության համար։ Դուք միշտ հիշեք, այս բառադրությունը, որ այսօր կա ժողովրդի մեջ, մարդկանց ուղեղի մեջ, սա բերելու է ծայրահեղ դրսևորման, ֆաշիզմի ավելի վատ տեսակներ կան աշխարհում։ Հաջորդը, որ Հիսուսը նշում էր, շատ հետաքրքիր է, հասարակական կյանքի քայքայումներ։ Ինչ էր ասում, հարազատների մեջ, ինչ ենք մենք այսօր նայում, տեսեք, հարազատների մեջ կապերի թուլացում։ Լրիվ ուրիշ մի հատ բան է։ Հետո մարդը իրար հանդեպ ոչ ճանաչում է իրանց, ոչ մի բան, ապելություն ունի այդ մարդու դեմ։ Ոյ քեզ ման։ Այն 92-94-ը մի քիչ ծանր տարիներ էին Հայաստանի համար, չէ՞։ Մարդիկ գալիս էին, այդտեղ ասի, այդ տղային ի՞նչ ես ասում։ Գնացեք կռիվ ա ուզում անի։ Ասես խիպը դի ինքը նիհար չլնի, ես նիհար եմ։ Հայ մարդիկ մարդ էլ չաղա։ Ինքը նախանձում ա, որ այն մարդը նիհար չի։ Մեջը դիվայն բան էր սա։ Եվ այս քայքայվածությունը ամեն տեսակի դրսևորում ունի մեր մեջ։ Այս նախանձը սատանայի ամենամեծ գործոնն է, թե եկեղեցին, թե ընտանիքները քայքայելու հանդե։ Ուրեմն անհանդուր ժողականությունը պատմում։ Այն օրը մի հատ թերթիկ են տվել մերոնց մեկին, մի հատ մարդը ասում է, ես ուզում եմ պրեզիդենտ լինեմ։ Գիրքը տպես, ես բաժանում եմ։ Այ մարդ, դու ես ուզում պրեզիդենտ լինես, որտեվ ես սասունցի Դավիթը սիրում եմ։ Այս սաղս է սիրում ենք։ Սասունցի Դավիթը քրիստոնյա չի եղել, Սասունցի Դավիթը հեթանոս է եղել։ Այդ տղա, բա այդ որ աջ բազուկը զորանար, կռվեր, խաչա չէ դրա, հա՞։ Չէ, դա սխալ արե։ Հաբա։ Հաբա, դա սխալ արե։ Այսինքն ինչ եմ ուզում ասեմ, անձնակենտրոնությունը մեծանում է, սա չարի մեծագույն ստերից մեկն է։ Եվ այս սուտը թակավորում է։ Անհնար է այս մարդիկ իրար հանդուրժեն։ Հայհոյում անպատվում, լուտանք, ամբողջ այդ գրականությունը լուտանք իրար նկատմամբ, մյուսի նկատմամբ, այս մեկը բոյով է, այս մեկը չաղ է, այս մեկը նիհար է, այս մեկը հիվանդ է, գերմանական ֆաշիզմը, գերմանացի 1 միլիոն հաշմանդամ բռնե վառել է գերմանացիներին, ասմապտի այդ սերունդը մաքրեմ,
Այն հիվանդն էլ մտածում է դու ես հիվանդ։ Չէ՞։ Չէ, ինքը պատի որոշի։ 1 միլիոն գերմանացի է սպանել, որոնք խեղանդամ են, ինվալիդ են, հաշմանդամ են կամ տարբեր տեսակի բաներ են։ Հաջորդը, որ մենք տեսնում ենք, սա ծնողների հանդեպ հարգանքի պակասելն է։ Ըստի մի հատ աղջիկ եկավ, ասեց, Համլետ եղբայր, հետդ խոսամ, ա խոսա բալա։ Ես մի հատ տղու եմ սիրում, հերն ու մերս չեն ուզում։ Ասի, Բալիկ ջան, խորն ու մորդ հարցրել ես, քի չեն ուզում։ Ասի, չէ։ Ասի, հիմա ի՞նչ ա, իմ մտածողությունը ի՞նչ ա, ամենահեշտ ձևն է, նա ասես, էս երեխեն հոգեկանը խանգարված է, չէ։ Բալա, ասում եմ, բա մի հատ գնա հետները խոսա, հերդ մերդ են, չէ, ասա քի չեք ուզում, կարող ա խելացի մի բան են ուզում, ես ասի ծնող եմ եղել, ես իմ երեխու լավն եմ ուզել, չէ։ Գիտես ինչ ինչ ասեց, ասեց հավես չկա իրանց հետ խոսամ։ Լսել ես, հա։ Ես չեմ լսել, բայց ծիծաղելու բան ա։ Այ մարդ լավ հերդ մերդ չեն, հա, հարևանն են։ Բայց մի հատ չգնաս, ասես, ես խիղ դեմ, ի՞նչ ա եղել, ասեք լսեմ։ Այս բանը մենք այսօր չենք տեսնում։ Էսի չարի մոլեգնումն ա, չարը մոլեգնում ա։ Մենք մի մեծ բաց թողում ունենք, մեկը ես, մեր երեխեքի կիսատ դաստիարակությունը։ Նայեք, մենք առաջ ռսների մասին ինչ կարծիք ունենք, ես դարձի գալուց թվին եմ ասում, 75-76 թվերը։ Ասում ենք ռսները ինչ լավ են երեխա դաստիարակում, մինչև 7-8 տարեկանը, հետո բառադի բաց են թողում։ Այսօր ծնողների 90%-ը, չեմ ուզում թվեր ասեմ, տենում են ամենալավ երեխուն զբաղացնելու ձևը հեռուստացույցն է, թող նստեն, տելևիզորը կդաստիարակվի, կդաստիարակի, իրանք ազատ կլինեն։ Եվ այս ազատությունը փոս են փորում, որի մեջ մխրճվելու են, որից շատ դժվար է, սա երեխաների կիսատ դաստիարակության արդյունքն է։ Հրյաները ո՞նց էին այս հարցին մոտենում։ Ուրեմն մեր քույրերից, եղբայրներից կային Մոսկվա հրյային։ Սրանց երեխեն մի օր եկավ, ասեց, Համլետ եղբայր, փուճուր երեխա է, էլի 15-14 տարեկան, ասեց, ահոտ կան էս մատներիս համար։ Ասի, բալա, ի՞նչ է եղել։ Ասում է, ինքան է ֆլեյտա նվագում, մատներս ցավում, ցավին չեմ դիմանում։ Դե աշխարհի իմ ամենաառաջի ֆլեյտա նվագողներից մեկն է։ Ինքը չի ասում, է քիչ նվագեմ, մազալու մտածողությունն է։ Եվ սրա ծանոթները, բարեկամները իմացան, էսի սենց նվագողա, ես իմ ում ճարին սրան դաս տվեց, ես իմ ինչ ճարեցին գնաց, ես իմ ուր, սենց դարավ աշխարհահռչակ երաժիշտ, մեր մոտ հանկարծ իմանանք, ես ինչի տղեն սիրում ա նվագելը, չէ, ամեն ինչ կանենք, դաստիարակելուց եք ասենք, այ մարդ պեչի ա, մատներդ ինչ ցավ ա, այ մարդ մի քիչ քիչ նվագի։ Տեսեք, շատ տարբերություն կա, եւ այս դաստիարակությունը մեզ կիսատ մարդիկ ենք բերում աշխարհ։ Հաջորդը, որ ամբողջ այսօրվա մշակույթը քարոզում ա, ընտանիքի անդամների անհավատարմության գաղափարն ա։ Դա երեխեքի ջահելների լեզվով վնուշկեք են սարքում իրանց, այդ վնուշկեքի մեջ երմ են, քայքայում իրանց տունը, իրանց ընտանիքը, և սրա հետևանքները սարսափելի են։ Մարդը նայմա, տարում ամի հատ սիրուն կնիք, շուրա գալ իրա կնգանա նայմ, տարում ակնճրոտ, կնիկը դայմա տենում, ով հատ պիխ, գողյատ, նայմա իրա մարդուն չլորած, թարամած, և ես համեմատությունները զզվացնում են իրարից, բայց, մեր կողքի գյուղում ելփին էր անունը,
Ատե իմ մորակուրը ու մորակրոջս ամուսինն էին ապրում։ Ես այդ գյուղից ում հարցնում էի, հանդիպում էի, հարցնում էի դրա արմենակի ընտանիքի մասին։ Ով են, որ 100 տարեկան, հա, ասում է։ Հա, արմենակը, հա։ Բա գիտես, Համլետ, ինքը ու իր ակնիկը իրար սիրում են։ Գիտի, 100 տարեկան է։ Լսեք, ի՞նչ բանա սերը, հետաքրքիր բանա սերը, հա։ 100 տարեկան նվիրված ու սիրում։ Սա շատ ուրիշ բան է։ Կանայք, սիրեք ոչ թե հերոստացույցի, ավետարանից եմ կարդում, հա, հերոստացույցի մեջ եղող սուտի մուտի տղեկին, հապա ձեր ամուսիններին։ Ամուսիններ, ձեր կանանց սիրեք, ոչ թե ինչ որ մի հատ կնգա է սիրեմ տելևիզորով, հետո իման մեզ այդ կնիկը, է, քանի տարի է մեռել է։ Ինչ ավմոտ բան այ մարդ։ Այն օրը մեկը ինձ պատմում է այդ Հոլիվուդի աստղերի մասին, խայտ առակ պատնտուս են գալիս էց, մեկի սրանց ջանն են ցույց տալի, հա։ Ուրեմն մի օր ես մարդը չեմ անեմ ոնց է այդ երկիչը տկլորձե, տեսել են այլանդակ ջան ունի, այդ որ սիրուն ա ջանը, դու մի ասա այդ կինոներում ուրիշ են նկարում ջանդակը, դրանցը սաղ բորբոսնած ա։ Աստված մեզ ողորմի։ Ուրեմն նշանների ոմանք, օրինակ այս վերևի բաները, ամեն սերնդից անցնելուց հետո, երբ որ սերունդը փոխվում է 40-30 տարի հետո, մենք հիշում ենք հսկա տարբերություն։ Իրոք այդ Հիսուսի գալը մոտը, և իրոք այդ մարդիկ Հիսուսն եկե սրանց տարելը, բայց մի հատ նշան է Հիսուսն ասում, որ հեշտ նման չի։ Այն օրը պիտի չգա, եթե ապստամբությունը չգա։ Շատերը մտածեցին այս ապստամբությունը սովետական բոլշևիկյան հեղափոխություններ 1917 թվին։ Եթե դուք հիշում եք 1917 թվին աստվածամոր ասասն էլ կատարվեց, հիշում եք աստվածամոր մարգարեությունը, հարուստները պետք է պարապճամփի, աղքատներին պետք է բարձրացնի, հա։ Չեմ համ գիտեք թե չէ, Պետերբուրգում քյասըբի շորերը քանի ոսկի են տվել, որ առնեն հարուստները, քյասըբի շոր չեն կարացել ճարեն, 5-6 հատ աղքատի շորեր են ուզե ճարեն, ինչի համար, ով որ հարուստի շորա ունեցել, սպանել են։ Այս հարուստներն են ոսկիներ են տվել, որ քյասըբի շոր ճարեն, շատ դմբո քյասիբներ էլ հարուստի շորեր են հակել, հա, սպանել են, հա, տոշնիկի դես։ Ուրեմն այս սոցիալական այս պտույտը կարծես թե հեղափոխությունը բերեց, բայց մի բան չեղավ, այդ մարդը չկար։ Հիմա ոմանք գտնում են Լենինին, պտի սառացրածը կլոն անեն եւ այլն, բայց դա մեռած մի հատ գաղափար է։ Մի դեպք կա մենակ, էսի Լավոդիկեի վիճակն է այսօր, նայեք, տեսեք, կարդամ, լսեք։ Դու չգիտես, որ գաղջ ես, խեղճ ես, թշվառ, աղքատ, կույր եւ մեղք։ Մերկ, այսօր եկեղեցու վիճակն է այս։ Աստված մեզ շքեղ շորեր ա ուզում հագցնի, մենք չփլախացնենք։ Այ քուրը ինչ սքանչելի վկայություններ տվեց Երուսաղեմի մասին, չէ՞։ Այս ամաչեց ասի, որ քրիստոնյաները ոնց են իրար բկից բռնում խեղդը։ Շուտ հավաքում են, ի՞նչ անեն, պետք է գան քացով խփեն իրար։ Էսա մեր վիճակը։ Եվ էս Լավոդիկեի էս գաղջ վիճակը այսօր մեզ արթնության է տանում։ Դու այդ հույսը ունես Քրիստոսի գալու, ուրեմն դու պետք է այդ հույսը կատարյալ դարձնես Քրիստոսով, եւ Աստծո խաղաղությունն ու խնդությունը կարողանաս ունենալ։ Տիմոթեոսի մեջ 3-րդ եւ 5-րդ տունը, 3-րդ գլխի 5-ը շատ հետաքրքիր բան է ասում։ Ասում է այդ պահը գալու է, մարդիկ Աստվածպաշտության կերպարը ունեն,
Բայց նրա զորությունը ուրացել են։ Ես մի քանի գիրակի առաջ եկեղեցում էինք, մատ կնեք սենց աղոտ քանը, մեկ էլ աղոտքը թուղ է, ինչ-որ մեկը ձեռը հետ էր դրեջ, այլ աղջկեր էլ, խպեց էլի սենց շուրակալի, այլ մերտ աղոտքը տարա էլի։ Այսինքը աստված պաշտության կերպարանք ունի, զորությունը մեջը չկա, այ մարդ այդ երեխեն չգիտի, ձեռը հետևը խիչը դնի, հա, մինչև իմանա դու աղոտք արա։ Տեսեք, աստված պաշտության կերպարը կա, բայց զորությունը չկա։ Հետո անկրոն վիճակ է այսօր աշխարի մեջ, և կրոնական թմիրը բթացում է, այսօր սաղիս պատելը։ Մենք ուզենք թե չուզենք, կրոնական թմիրի մեջ ենք, Աստված թող մեզ արթնացնի։ Լսեք, առաջ ինչ էին անում, առաջ մարդիկ զենքեր էին հնարում, որ իրար խփեն, այսօր սաղ աշխարը կանգնում է, Պարսկաստանից վախում են, համար տասում են, էսի որ է տատում այն զենք ունեցավ, տերորիստներին է տալու, ասենց փոքր բաները գբերեն գտնեն հրապարակը, սաղ Հայաստանը գոնե կեսը օդ կդուզ գա, ով է տերը, ավտոյի մեջ հա կդնեն ատում այն զենքը, ըտեղ մոտապես 30-ից 40 տարի ոչ ոք դի չապրի։ Եվ ես անբարոյությունը, որ արդեն աշխարով տարածված է, ինչը դուսեք է, դուսեք է, որ առաջ իրար էին խփում, հա, հիմա իրա մեջից են իրար խփում, դրա դեմ ոնց դի պայքարեն, ես չգիտեմ, միգուցե իրանք գիտեն։ Եվ ես բարդույթները մեզ ցույց են տալի, որ իրոք կատարվել են դեպքեր, որոնք անշրջելի են, ատումային զենքը ոնց կարաս հավաքես, հա, եթե աշխարում կուտակված է ատոմային զենք, որ 1840 անգամ կարա աշխարը ոչնչացնի, այդ զենքը ինչ պետի անես, ուր պետի դնեն, որտեղ պետի պահեն, ուր էլ դնեն, պայթելու է, չի էլ պայթի, տերորիստները կպայթացնեն։ Եվ հետաքրքիր է, որ երկու բան է ասում սրանով ավարտենք, մինչև գիրակի ես միտքներս պահելով, Հիսուս ասում է, ճիշտ ղովտի օրերի նման են ըլնելու վերջի Քրիստոսի գալուց առաջ, ինչ էր ղովտի օրերը, մարդկանց սրտի խորհուրդների բոլոր գաղափարները միայն չար էին ծննդոցի մեջ, ուրը մարդը պետք է մի բան մտածի, չէ, հա, չի ասում սրան նրան ոնց օգնեմ, չար բաներ է մտածում, և եսի ծննդոցից է սկսեց, ինչ էր ղովտի օրերը, երբ որ մեր երկիրը ընտրություն էր ուզում անի մահապատիժը վերացնելու, ես ինչքան ծանոթ ունեի, գնացի հետները խոսի, արա ասիս ես գալատ մի արեք, այ համլետ ջան ասում, տվյալները որ նայես, 70% անմեղ են, առասի սրա հետ ես միասեռական օրենքներն եք ընդունելու, այ միշտ աշխարում այլ ընդակ բաներ են եղել, այսօր մենակ իսլամը միասեռականների դեմ օրենք չունի, գիտեք խի, որտեվ իրանց մոտ դա սովորական է, մենակ չես կարա ասես, հենց ասես կսպանեն քեզ, ղովտի օրերը, Հիսուսը հիշում էր ղովտի օրերը, և եթե դուք կարդաք ղովտի այդ պատմությունները զզվելի ու այլանդակ պատմություններ են, բայց թագավորած գրքի մեջ շատ հետաքրքիր մի հատ տեղ կա, երբ որ թագավորը Իսրայելի վեր կացավ, բոլոր միասեռականներին բռնեց ու սպանեց, ասում Աստված երկնքի դռները բացեց ու Իսրայելը սկսեց օրհնել, երբ որ ես դարձի եկա, շատ հետաքրքիր վկայություններ լսեցի գյուղերի մասին, գյուղերում շատ տարածված է անասունների հետ կենակցելը, այսօր էտի տեղափոխել են քաղաք, թե կնանիք, թե տղամարդիկ, բայց Աստված ասում է, էտի իմ աշքերին գեշը, համ անասունի սպանեք, համ էլ էտ մարդուն, ուղղակի պիտի դնես երկուսին է գյուղ լես, և էսի շատ վտանգավոր է, էսի ճիշտ ղովտի և
Սոդոմ Գոմորի այս օրենքները այսօր տարածված է այս աշխարհով մեկ։ Նոյի օրերը ճիշտ նույնն էին։ Դու մտածում ես 120 տարի տապանը սարքես, մի հոգի չգա մտնի։ Այսօր մենք զարմանում ենք, ավետարանը քարոզում ենք, մարդիկ ասում են, ջանը պետքս չի։ Հա՞։ Մենք չէ՞ պետք է թուլանանք, ապապտի հավատքով զորանանք, որ այս բանը ճիշտ է ուրեմն։ 120 տարի քարոզեց Նոյը, մի հոգի չեկավ։ Ես չգիտեմ իր տղաները ոնց էին, բայց հորը լսեցին, եկան մտան տապանը, նրանց հարսը, երեք հարսները եւ կինը արդյոք հավատք ունեն, ես չգիտեմ, բայց խոնար էին, ասին իմ ամուսինը ասում է, ուրեմն տենց էլ տիլնի, ես գնում եմ մտնեմ այդ տապանը, տունս, տեղս, հարստությունս լրիվ թողնելով, եւ նրանք փրկվեցին։ Բայց Հիսուսի երկրորդ գալուստը մի տարօրինակ բան ունի, սիրելիներ։ Դա մենք հույսով ենք սպասում այդ գալուստին։ Եվ հույսը, որ տեսնվում այլևս հույս չի, եւ տեսեք ինչ ասում։ Աստված հույսի Աստվածն է։ Ինքը պատրաստ է մեզնից ամեն մեկին լցնի, լիությամբ լցնի, կատարյալ ուրախությունով, կատարյալ խաղաղությունով։ Բայց մեր հավատքի համաձայն, ըստ մեր հավատքի, որպեսի մեր հույսը առաստանա Սուրբ Հոգու զորությունով։ Ուրեմն, երբ որ ես հույսով սպասում եմ եւ մտածում եմ, որ մաքուր արդար եւ սուրբ լինեմ, հա՞, ոնց որ եկող կիրակի կտենանք, մենք այդ ժամանակ ցույց ենք տալի, որ իրոք ես հույսս իրական է, իրոք սատից չեմ հույսս հույս ստացում։ Եվ շատ բացասական երևույթների մենք ուրիշ աչքերով կնայենք, մեր ընտանիքի վիճակին ուրիշ աչքերով, փոխանակ ընդվզելու, հակառակվելու, վիճելու, կսկսենք նրանց համար աղոթք անել, որպեսզի Աստծո Հոգու զորությունը իրանց մեջ հայտնվի։ Ամեն։